Դե, գիտեք, մարդ իրավունքների պաշտպանին։ Ոնց որ համեմատես, ես իմ Ռուսաստանն ու Վանուատուն, հա, ես իմ կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները ու ես իմ Բելիզը։ Կամ Թաթոյանն ուր, աղքը ուր։ Աղքը վաղուց անվտանգության խորհրդի քարտուղար չի, այն Ադրբեջանի խոնար, ես իմ Քաձա կներեք բարիս համար, ծառայող։ Ում եք, ում ինչի հետ եք, ում հետ եք համեմատում։ Արման Թաթոյանն է ձեզ, Ժողովուրդ ջան, կարող եմ ձեզ անկեղծ ասել։ Այս մի տարի է պատերազմից հետո, զորացրվելուց հետո, ինչ նորից միջազգային շփումների մեջ է։ Արման Թաթոյանը միակ պաշտոնյանն է բարձրաստիճան Հայաստանում, որից ադրբեջանցիք շարունակում են դժգոհել միջազգային հարթակներ։ Միակն է։ Իսկ աղքը, ես ձեզ կարող եմ հավաստիացնել, ավել բան չեմ կարող ասել, բայց կան մարդիկ, որոնք իմ հետ Հայաստանից ներկա են եղել։ Աղքը ադրբեջանցի դեպուտատների սիրելի կերպարներից մեկն է։ Եվ որ ադրբեջանական պատվիրակությունները փակ քաղաքական տուրը դմփոցների ժամանակ ինձ հետ իմ գործընկերների հետ էլ փաստարկ չեն ունենում սեփական, իրանք ցիտում են կամ Նիկոլին, կամ Ալենին, կամ աղքին։ Ես ձեզ դա ասում եմ, չեք հավատում, մարդ կա, կասեմ ումից հարցրեք։